Sevgili Halim Akisler, Yes Asur, Yekelem Tavuşiz, Zez Delka Aslenu Tavuşum Sehtsvati Davicatı. Oreşavna, Tavuşçi, Hamar Dimadrucune Tuştaris, Çınamun, Yevaz Amigar İşgalucunleri, Tavuşum, Sehtsvere Dimadrucun, Hanun, Հայաստանի եւ հայ ժողովրդի մեծից փոքր կանգնել են իրենց սրբությունը, շիրիմները, իրենց տունն ու հայրենիքը պաշտպանելու համար։ Ցավոք, իշխանությունները նորից էլի իրենց ադրբեջանցի գործընկերների հետ հարցավոր համաձայնության են եկել, Ես Տավուշի առաջնակիցը բացում են, ոչ միայն բացում են Տավուշի առաջնակիցը, այլ մեր հայրենիքի առաջնակիցը։ Սերի հայրենակիցներ, նորից եմ կրկնում, որեն շարունակ պայքարել է Տավուշցին։ Հիմա էլ, այս պահին, հենց հիմա, փակված է Հայաստանն ընկնող ճանապարհը։ Հենց հիմա Բաղրատաշենում Տավուշցիները կանգնել են ամուր։ Բայց ես այստեղ ուզում եմ ձեզ ներկայացնել նաև այն, որ այս օրերի ընթացքում, այս պայքարի ընթացքում Տավուշցին իր խոսքը ասել է։ Սիրելի հայրենակիցներ, մենք այսօր այս ստեղծված իրավիճակը, որ ստեղծվել է, դա հետևանքն է, որ 15 թվականից սկսած, մինչև 2023 թվականը թշնամին իր ծրագրերը իրականացնելու մեջ հետևողական գնացել է, և այս ծրագիրը կասեցնելու համար մեզ պետք է միասնական համախմբենք և կարողանանք ճշտամուն ներկայացումը կասեցնել։ Այսօր Տավուշի թեմի առաջնորդ Բաղրատ Սրբազանի գլխավորությամբ ստեղծվել է դիմադրության ճակատը։ Եվ իմ կոչն է նաև ձեզ, սիրելի հայրենակիցներ, նաև Տավուշցիների անունից եկել եմ, որ այդ կոչը փոխացեմ։ Մենակ չթողնել Տավուշցուն, Տավուշը թիկունքն է, Տավուշը ամուր հենարանն է, Տավուշը մեր դարպասն է։ Ես այսօր, որ եկա այստեղ Տավուշի միտին, ինձ խնդրեց, որ փոխանցեմ, որ այս ամենը նաև հետևանքն է, որ Արցախը ընկավ և մենք բավարար աջակցություն ցույց չտվեցինք արցախցիներին։ Բայց այսօր եթե ինքնի Տավուշը, ապա դա վերջիներն են լինելու հայ ժողովրդի։ Սիրելի հայրենակիցներ, ես համոզված եմ, որ միասնական ջանքերով, մեջ-մեջի տված, ուսուսի տված, կկարողանանք կանխել այս գործարարը ընթացքը և կկարողանանք նոր լուսավոր էջ բացել հայ ժողովրդի համար։ Համոզված եմ, որ միասնաբար, միասնական ջանքերով կկարողանանք հաղթահարել մեզ բաժին հասած գործությունները։